Իշխանության քարոզիչները, անկախ նրանից նրանք ֆեյքերի պողակից են, թե անկեղծ քաղաքացիներ են, բոլոր հրապարակումների տակ, որոնք իրենց դուր չեն գալիս կամ դուր չեն գալիս իշխանություններին, անպայման գրում են, որքան են քեզ վճարել, որ դու դա ասես կամ որ դու դա գրես։ Եվ դա տարածվում է բոլոր ոչ իշխանական լրագրողների վրա, ընդհուպ մինչև Թաքեր Կարլսոնը, ամերիկացի, որը, ով չգիտի, ձեզ ասեմ, Թրամփի վարչակազմի, այսպես ասենք, պահպանողական քրիստոնեական ուղղության գաղափարախոսներից մեկն է եւ հաստատ նյութական կարիքի մեջ չի։ Ընդհանրապես քփայականները չափազանցնում են, ուռճացնում են նյութական գործոնը։ Ըստ նրանք ովքեր գալիս են, բոլոր նրանք ովքեր գալիս են անդիմության հանրահավաքի, գալիս են փողի դիմաց։ Իսկ բոլոր նրանք ովքեր գալիս են Փաշինյանի հանրահավաքի կամ Փաշինյանի պատարագի, գալիս են իրենց համոզմունքներից ելնելով։ Կամ վերցնենք այսպիսի մի փաստ։ Հայ ամենահարուստ գործարաններից երկուսը գտնվում են բանտերում, երկու բռնապետերի, վրեժխնդիր բռնապետերի կամքով։ Իհարկե համեմատելի չեն այն պայմանները, որոնցում գտնվում է մի կողմից Ռուբեն Վարդանյանը, մյուս կողմից Սամվել Կարապետյանը, բայց կա նմանություն։ Նրանք զբաղվում են ազգային գործերով։ Հիմա հարց. արդյոք նրանք այդ գործերով զբաղվում են նյութական կարիքից ելնելով, թե կա այլ մոտիվացիա, որը քպայականներին հասանելի չէ։